լուք 269 նախենթե Հիսուս իր աշակերտների հետ գնաց Գալիլեայի լճափ։ Գալիլեայից ժողովրդի բազմությունը գնում էր նրա հետևից։ Նրանք եկել էին Հրեաստանից, Երուսաղեմից, Հորդանանից, Տյուրոսի եւ Սիդոնի շրջակայքից։ Մարդիկ լսել էին, որ Հիսուս շատ հրաշքներ է գործում։ Հիսուս աշակերտերին ասաց, որ իր համար նավակ պատրաստեն, որովհետեւ ամբողը իրեն չների։ Նա բժշկից շատերին։ Հիվանդները տեսնելով այդ հավաքվեցին նրա շուրջը։ Մարդիկ, ովքեր տանջվում էին չար ոգիներից, նոտենում էին նրան, իսկ չար ոգիները աղաղակում էին. «Դու Աստուծոorthyն ես»։ Հիսուս խստիվ պատվիրեց, որ այդ մասին ոչ ոքի չհայտնեն։ Նա աշակերտների հետ տուն վերադարձավ։ Ժողովուրդը հետևեց նրանց։ Հիսուս եւ աշակերտները նույնիսկ հաց ուտելու ժամանակ չունեցան։ Իսուսի ընտանիքի անդամները այդ լուրը լսելով եկան նրան տունտանելու։ Նրանք կարծում էին, թե Հիսուս խելագարվել է։ Այդ ժամանակ Երուսաղեմից եկած օրենք ուսուցանողներն ասում էին, թե դևերի իշխան Բեհեզեբուգը մտել է նրա մեջ, դրա համար էլ դևերը հնազանդվում են նրան։ Հիսուս իր խոսքը նրանց առակներով ուղեց ասելով. «Ինչpes կարող է Սատանան իր ղորցակալը դուրս անել»։ Մի թակավորություն, եթե իր մեջ մասերի բաժանվի Կանգուն մնալ չի կարող։ Մի ընտանիքի մեջ, եթե པարակտում առաջանա, այդ տունը նույնպես հաստատ մնալ չի կարող։ Դայնպես էլ, եթե սատանան բաժանել է իր իշխանությունը իր գործակալը դուրսանելով, նշանակում է ինքն իր դեմ է գործում։ այդ իշխանությունը չի կարող դիմանալ եւ կգործանվի։